Hakarjan, Terarmas, Bohosyan, Arkeli, Mankavarjakan, Usuchatan Kollektiv, Khambavarner, Hyurer, Mer Stegzagordzakan, Khambakneri, Ghekavarner. Այսօր հանդեսույթ է և մեր կենտրոնը հերթական ճանապարհն է, կյանքի ուղին է ցույց տալիս իր սաների նոր խմբականակը թվով 30 հոգի, որոնք օրենս Նինոց Մինդայի շրջանի Ռաֆայել Ջավախ կրթամշակութային կենտրոնում իրենց կրթօջախին հրաժեշտ տվեցին 30 սաներ և ստացան ավարտական հավաստագրեր, որոնք հանձնեցին կենտրոնի տնօրեն Ժոր Ասնխչյանը և Նինոց Մինդայի հոգևոր հովիվ Տերարմաշ Քահանա Պողոսյանը։ Օգտագործելով հեռավար ուսուցման մեթոդները, որի համար մենք խորին շնորհակալություն պիտի հայտնենք կենտրոնի տնօրինությանը և տիկին Արշալույսին, մեր գործատիր քարտուղարին, որը կազմակերպեց, և տիկին Բուդաղյանի շնորհիվ փաստորեն մեր բոլոր խմբակները կարողացան վերջին 2-3 ամիս օնլայն պարապել և երգչախումբը, և նկարիչները, և ասմունքորները, և անգլիացիները, այնպես որ մենք կարողացանք կուրսը հասնել իր ավարտին և այսօր հավաստագրեր պիտի ստանանք։ Շատ եմ ցավում, որ այս ընթացքում մենք շատ չհանդիպեցինք, որովհետև միշտ բարձր ծառաների հետ ավելի շատ վերջին շրջանում մեր ուխտագնացությամբ, մեր այցելություններով, մեր ուխտատեղիները, մեր եկեղեցիները, մեր մեծ համար թանկ վայրեր, ու ափսոսում եմ, որ չկարողացանք այդ ճանապարհը իրարև գնալ, բայց միևնույն է, լավ իմացեք, որ մենք ձեր կողքը կանգնացենք, միշտ կանգնացենք, որևէ մեկը որևէ հարցում, որ խնդիր ունենա իրեն ուսման ընթացքում, իրեն կյանքի ընթացքում, միշտ ձեր հետ ենք։ Խորին շնորհակալություն եմ ուզում հայտնել շրջանի հոգևոր հովիվ Տերարմաշ Քահանա Պողոսյանին և Ռաֆայել Ջավախ կրթամշակութային կենտրոնի տնօրեն Ժոր Ասնխչյանին և ամբողջ անձնակազմին։ Նրանք մեզ կրթել և դասերակել են իսկական հայկական ոգով և շատ շնորհակալ ենք մենք նրանց այդ ամենի համար։ Շնորհակալություն եմ հայտնում նաև մյուս անձնակազմին, որովհետև նրանք մեզ աջակցել են ամեն միջոցառման ընթացքում, թե երգչախումբը և թե ասմունքը։ Շնորհակալություն բոլորին։ Կազմակերպված փոքրիկ միջոցառման ընթացքում իրենց սրտի խոսքը հղեցին կենտրոնի սաները, նշելով, որ նրանք մեծ սիրով հաճախել են կենտրոնի դասերին, մասնակցել բոլոր կազմակերպված միջոցառումներին, ներկայացրել հայ ժողովրդի պատմությունը, մշակույթը, կրոնը, ասմունքը և երգարվեստը։ Ես չգիտեմ, խնդամ, ծերնամ, թե աչքեր ես կեզ որոնեն, ես կպակեմ մուտ կոպերում, որ աշխարում կեզ չտեսնեն, թե խենդ լեզու սանուն ատա, ես կսեղմեմ ատա։ Եվ նայում ես ինձ աչքերըդ վարեն իմ այրի, Խորին շնորհակալություն հայտնել Ռաֆայել Ջավախ կրթամշակութային կենտրոնի հոգևոր հովիվ Տերարմաշ Պողոսյանին, պարոն Սնխչյանին և ողջ աշխատակազմին։ Այսօրով մենք խորը ակնածանքով և երախտագիտությամբ ենք մոտենում նրանց կատարած աշխատանքին։
Ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել մեր դասվարներին՝ Տիկին Ռիմա Սահակյանին և Տիկին Անահիտ Սահակյանին, որոնց շնորհիվ ուսումնասիրեցինք մեր կրոնը և մեր նախնիների անցած ճանապարհը։ Դպրոցը և կրթօջախը աշակերտների և սաների համար կյանքի մի շրջան է, որտեղ նրանք սովորում են, կրթվում, ձեռք բերում գիտելիքներ տարբեր բնագավառերում։ Իսկ այսօր նրանք հրաժեշտ են տալիս սիրելի կրթօջախին և մտնում կյանքի բարդ և դժվար, միևնույն ժամանակ հետաքրքիր և լի սպասումներով ապագա։ Հավաքույտներում ամենից զնգուն ես եմ ծիծաղել։ Երջանկության ձիփակ են կարծել իմ երգն ու ձայնը։ Բայց երբ գիշերը ուղեկիցներիս մնաս բարով եմ ասել խնդադեմ, ուտում մտնելով շրջել եմ դանդաղ դրան տականը։ Նույն բանալիով փակել եմ ներսի աշխարհին դեմ, որ հանձնվել իմ կարոտներին, իմ մենությանը, քայլել եմ կյանքում մենակու համար, հասնելու լույսով քայլել եմ նորից։ Գործում ենք մի քանի տարի եւ ամեն տարի էլ մենք ավարտական ունեցել ենք, միշտ էլ այսպես լավ միջոցառում ենք կազմակերպել, քանի որ դպրոցներում հայոց պատմություն չեն ասում, մեր նպատակն է, որպեսզի այս սաները, որոնք որ գալիս են մեր կրթամշակութային կենտրոնը, իմանան իրենց պատմության մասին, իրենց անցյալի մասին, հայ ժողովրդի մասին։ Մեր հիմնական նպատակը դա է։ Եվ մենք աշխատում ենք, որ միշտ մեր սաներին դաստիարակենք հայեցի։ Իսկ ինչ եք ցանկանում նրանց։ Ես ցանկանում եմ, որ լինեն նախ առաջերտին առողջ, հետո էլ կյանքում ինչ նպատակ որ դարել են թող կատարվի, և դրա հետ մեկտեղ ես իհարկե ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր կրթամշակութային կենտրոնի տնօրինությանը և մեր բարերարներին՝ Թաթուլ և Արմեն Ղաշլյան եղբայրներին, որոնք այս կենտրոնը ստեղծել են, ամենտեղ չէ, որ կենտրոն կա։ Եվ ինչ ասեմ, միշտ էլ մեր կողքին են, միշտ էլ մեր կողքին կանգնած են, մենք էլ մեր ուժներանդինչապ պետք է աշխատենք, որ այդ բոլորը, ինչպես ասում են, տեղ հասցնենք։ Օրինակելի և աշխատասեր սաներից մեկն է Աննա Ղասլյանը։ Նա այդ օրը շատ հետաքրքիր անակնկալ մատուցեց։ Մոտ 5 տարի Իրինա Ղասլյանի երգչախմբի մեջ երգելուց հետո մեկնել է Հայաստանի Հանրապետություն և այժմ պարապում է երգի դասեր ուսումը շարունակելու համար։ Աննան իր ուսումնական շրջանում մեծ բարձունքների է հասել շնորհիվ ուսուցչուհու կրտնաջան աշխատանքի։ Նա ևս իր շնորհակալական խոսքն ունի ուղված Իրինա Ղասլյանին և կենտրոնի ուսուցչական հանձնակազմին։ Ձեր ուշադրությանն ենք ներկայացնում մի փոքրիկ հատված կենտրոնում առաջին անգամ անցկացված Գաթայի փառատոնից, որտեղ Աննան իր հիանալի կատարմամբ հուզել է վիրահայոց թեմի առաջնորդ Վազգեն եպիսկոպոս Միրզախանյանին։ Ահա եկավ այն օրը, երբ ես պետք է հրաժեշտ եմ Ռաֆայել Ջավախ կրթամշակութային կենտրոնին։ Համարվելով կենտրոնի սան, հնարավորություն եմ ստացել ծանոթանալ հայ ժողովրդի և հայ եկեղեցու պատմությանը, մշակույթին, հոգևոր երաժշտությանը և այն ամենին, որոնց շնորհիվ հասկացել եմ, թե ինչպիսի պարտություն է հայ լինելը։ Այստեղ են եղել իմ առաջին քայլերը դեպի երաժշտություն։ Ուսուցչուհուս Իրինա Ղասլյանի շնորհիվ ավելի շատ եմ սիրել հայ հոգևոր և ազգային երաժշտությունը։ Կենտրոնի հրաժեշտ տվող սաները ներկայացին միջոցառմանը։ Իրենց հրաժեշտի, ինչպես նաև շնորհակալական խոսքը հղեցին նաև ասմունքի խմբակ հաճախած սաները։ Նրանք շնորհիվ իրենց ուսուցչուհու Սաթիկ Սնխչյանի իրենց հետևից թողել են արդեն բազում հաղթանակներ, մրցույթներ, միջոցառումներ։ Այդ պահը իհարկե ուզումնալից էր։ Միջոցառման ընթացքում շնորհակալական խոսքեր հնչեցին նաև պատմության, կրոնի, արվեստի, այն բոլոր խմբակների ուսուցիչներին, ովքեր ջանք և երանգ չեն խնայել իրենց սաների մեջ սերմանելու բազում գիտելիքներ։ Բարի երթ ենք ցանկանում Ռաֆայել Ջավախ կրթամշակութային կենտրոնի պատանիներին և աղջիկներին, ցանկանալով նրանց նորանոր հաջողություններ կյանքի նոր փուլում։